հավելյալ կամ հանդիպում, ապաշրջափակման, տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման, որովհետև որոշակիորեն խոսույթի մեջ փոփոխություն կա, այսինքն այլևս էքստերիտորիալության մասին համենայնդեպս ընդհանրապես խոսք չի գնում, անգամ Ադրբեջանի փոխվարչապետը այս մասին խոսեց, եթե այստեղ էլ որևէ բան կա ասելու, շնորհակալություն։ Անշուշտ տարածաշրջանային տնտեսական տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման խնդիրը մեր բանակցային ուղղություններից, հիմնական ուղղություններից մեկն է և շատ կարևոր մաս է համապարփակ կարգավորման Հարավային Կովկասում։ Երևի ճիշտ կլինի այնուամենայնիվ մանրամասները հարցնել փոխվարչապետ Գրիգորյանից։ Ես կարող եմ ասել, արձանագրել միայն, որ այո, մեր վերջին հանդիպումները, ինչպես նաև կարծես թե հայտարարությունները Հայաստանից դուրս արվող հայտարարությունները խոսում են այն մասին, որ որևէ մեկը կասկածի տակ չի դնում այն, որ ապաշրջափակվող և ենթադրաբար նոր կառուցվելիք հնարավոր ճանապարհները կամ ենթակառուցվածքները տրանսպորտային ամբողջապես գտնվելու են այն երկրների սուվերենության ներքո և տարածքային ամբողջականության շրջանակներում, որոնց տարածքով որ անցնում են, մնացած դետալները քննարկվում են դեռ։ Կրկին, ես պետք կարող եմ արձանագրել հայկական կողմի կառուցողականությունը այստեղ ևս, և պիտի արձանագրեմ ադրբեջանական և հնարավոր շահագրգիր այլ կողմերի ոչ կառուցողականությունը։ Համենայն դեպս այս պահին ինձ պատկերը այդպես է ներկայանում։ Այլ հարց